Ողջույն բոլորին, այսօր ես քանի ժամ այդ դրսում եմ, ուրեմն, պատմեմ, իմ մոտ ստացվում է առավոտն է շուտ ծաղկնել շատ դժվարությամբ, նո, այդ քանը դժվար չի, բայց եվ որ դժվար չի ծաղկնելը, բայց դժվար է արդուն մնալը, եվ որ տենց առավոտ ժամը վեցին ծաղկնում եմ, ասենց ասաց, հետո ինչ-որ տենց է կարդում եմ աստվածաշունչ, հետո չգիտեմ ընդեղ ինչ-որ մի բան եմ անում, մեկ է զգում, որ քունը ստանում, ուզում աշկս կպնի, բայց ինձ դիմադրում եմ, ուրեմն, պատմեմ, երեկ չպատմեցի, շունիկի պահով մեր մոտ չմնաց ինքը, ինքը փողոցի շունիկը ուզեց գնա, երևի ինչ-որ տեր ունի, չգիտեմ, բայց եթե գա մեր մոտ, անընդհատ իրան կեր կտանք, չկաղացանք վերևը բարձրացնել, կռմռաց, վախեցանք, որ կկծի, մի խոսքով տենց որոշեցինք իրան բաց թողնենք ու եւ որ գա իրան կեր կտանք, ճիշտ ասած էլ ուրիշ տենց չենք կարալի պահենք, բակում չենք կարա պահենք, դե քրս ուզում էր բարձրացնել այդ կտուրին, բայց աստիճաններով տենց փայտի աստիճաններով պետք է բարձրացնել, ենել դուր չէր գալիս, տենց ուզում էր հարցակվել դե քորս վրա, Այդպես տենց իրան բաց ենք թողել, հուսանք շուշուտ կտենանք ու իրան կկերակրենք, ոնց որ առողջական խնդիրներ ուներ, բայց դե չգիտեմ, այս պահին ոչ մեկս հնարավորություն չունի, որ տանի վետ, եթե ես ունենայի այնպես ուներին կտանայի, ճիշտ ասած, իմ ելին պետք է տանեմ վետ, բայց չի ստացվում, դա այդպես շունիկի պահով, ես կարծեմ պատմել եմ, որ իմ տեղը ավելի այն տարբերակը կա, այսօր մի հատ կոճակը մնացավ, այսօր խմեմ ու այսի արժի 1550 պեսո, մոտավորապես 40,000 դրամ մի ամիսը խմելու, 28 օր խմելու, բայց կա նաև ահա այս տարբերակը, որ մի քիչ առաջ գնել եմ, ինքը արժի 750 դրամ, ինքը նույն դեղն է, ես այսօր առավոտ գնացի բժշկի մոտ, հարցրեցի, արդյոք կարող եմ սա խմել սրա փոխարեն, քանի որ Դանիելան էլ էր ինձ ասել, ինքը նույն դեղն է, իմ ընկերուհին էլ, ով ինձ այդ աքսեսուարները ուղարկում, Մարին, ում հետ ծանոթացել ենք տենց այդ ապրանքա ուղարկում, ասենց ասաց վաճառում եմ, ինքն էլ իրան էլ են էսի նշանակել, բայց ինքն էլ բժշկին ասել է, ես չեմ կարողանում ամեն ամիս այդքան գումար տամ, պլյուս են մնացած դեղերը, ու բժշկը սա է նշանակել, ու նույն ֆունկցիան անում ժողովուրդ, ինչ-որ տես տարբերություն չկա, դրա համար սա եմ գնել, պատկես մեկ 1550-790, դե որ կես կինը, կեսից էլ մի քիչ քիչ, տենց, ու քանի որ անի մոտ գումար էր առաջացել, նու նախատեսել է, եթե հանկարծ չլինի, բայց հուսով էի, որ կլինի ու գումար ունեի, հա, որ առնեի, բայց ուզում էի, որ եթե նույն գինն է, ինչի հետ, նույն տեղն է, ինչի հետ կամ փոխտամ, նույն ֆունկցիան անում, ոնց որ օրինակ ասենք 400 դրամանից պարացետամոլ, թե 100 դրամանից պարացետամոլ, նույն ցավազրկողն է, չգիտեմ, նու, այդ է, այս տմա բժիշկները կհաստատեն, ես այսօրվանից իրան կխմեմ, նու, չէ, այսօր չէ, այսօր էսի ունեմ մի հատիկ, ու արդեն վաղվանից ես իրան էսի կխմեմ, նայք, որիվ է, որ սենց իրան, անգամ իրան մեջն է նման, վերջում, մի խոսքով, տենց, հետ էր, մեկ էր, ես կանի որ իմ մոտ գումար էր բանարել մի քանի կարևոր կյանի, կարևոր բաներ եմ անել, չնայած մի քանի չէ շատ կարևոր են, սենք կարևորներից և ոչ կարևորներից, իմ համար երեսը սրպելու սրպի չեմ առել, չինական խանութից ժողովուրդ, էսի արժի ընդհամենը, հա ասեմ, 1550 պեսոն մոտավորապես կարիս է 40,000 դրամ, իսկ 790 դեպատկացեք կեսը 20,000 դրամ,
Ես էլ ինչ արժեր։ Ես էլ չինական խանութ է, 52 պեսո։ Սենց երեսը սրբելու, սրբիչները մաշվել են, դեմքը սրբելու իմ սրբիչ։ Ու ես չինական խանութից ինձ թվում է կգնամ կառնեմ ահագին սրբիչները։ Դա էլ խոհանոցի սրբիչ է, բայց ես իրենք օգտագործեմ որպես բաղնիքի սրբիչ։ Ինչ պակասնա, որ ես էլ տվել եմ 66 պեսո։ Եվ որ Aurora-ն ես նայում եմ, ասենց մի հատ կտորիկ պուճուրիկ սրբիչը արժի 50 քանի պեսո, 60 քանի պեսո, իսկ նայեք ահագին մեծ է էսի։ Էսի խոհանոցը, բայց ոչ մի բան չի անի, ես իրեն կլվանամ ու կօգտագործեմ որպես, ու նայեք մոտավորապես պատկերացրեք, ինձ ահագին մեծ ինքը բացվում է, ոսիկ կտրում։ Դենց ճիշտ ասած լավ էր, որ չվերցրի անցած անգամ Aurora-ից, ու մտա այս չինական մեծ խանութը, ու դենց այդտեղ կար։ Ես էսա իրեն հեսա նայեք, էս քան սրբիչը Aurora-ն երևի արժի մի 50 պեսո ժողովուրդ, հիմա էսի 66 պեսո էր կարծեմ, մի 100 պեսոյի կարգի գումարարժի, էս էլ նույնն է, էսի իրեն նույն չափսի փափուկ է դենց։ Սրֆելու դեմքս, էսի հենց դեմքի համար է, բայց էսի խոհանոցի է, բայց դե ես իրենք օգտագործեմ որպես սովորական սրփիչ դեմքի, հետո ես խոհանոցի համար սենց սրփիչներ կա, իրենք մաշվել են, ես էսի կհբանա սեղանի շոր եմ սարքելու, այս սենց սրփիչներ կա խոհանոցի համար, շուկայում արժի 10 պեսո, 15 պեսո, ես որ շուկա գնամ անպայման կառնեմ։ Ահա, այստեղ առել եմ տենց ստիկեր, մեկ-մեկ պետք է լինում, ես ունեմ տենց հլը, բայց մուգ է երանգները ու չի երևում մեկ-մեկ կապույտով գրածով, դրա համար որոշեցի սրանք վերցնեմ, ինձ վաղուց անհրաժեշտ է տենց ստեպլեր, իր ասեղներ ունի, սենց մի հատ վերցրել եմ, էսի արժի 60 պեսո, էսի արժի 18 պեսո, և չկարևորներից, բայց իմ համար ուրախություն պարգևող քսաներից համար սենց նայք խաղալիքներ եմ դնել, եկով ասել եմ, մեկ էլ, մեկ ինչ եմ գրել, բետոն որտենեց, կասի, էսի, ես կփորձենք, ես որ բետոյ, առանց բետոյ եմ դուրս գալիս, նենցքի կլավ առակտուրներ եմ անում, որ բետոյ հետ եմ լինում, սս դեմքի սանայում, բոլոր տղամարդիկ ինձ թվում է տենց են, սս դեմքի սանայում, ոնց որ քեզ պետք է, օրինակ գիտեք ինքը ոնց է, ոնց որ սենց գուցե պրոստ ուղակի է հարցնում, ինչ-որ մի բան կարող է նայեմ, կապ չունի, էպիսոդի համար չեն ընդհանրապես ինչ-որ մի բան, սենց նայեմ եմ բան, ինչ-որ մի բան պետք է, սենց քեզ պետք է, սենց ու դեմքին եմ նայում, մեն որ սենց դեմքի արտահայտությունը, որ արդեն էլ ասում եմ չէ, էլ պետք չի, չգիտեմ, բոլոր տղամարդիկ ինձ թվում է տենց են, դրա համար ես որ մենակ դուրս եմ գալի, արխային առակտուր եմ անում, ինձ թելի, ինձ լավն է, սիրում են սենց բաներ, սենց թելի, սենց խաղալու, եկեք փորձեք, չնայած հեռախոսը զայատ կդրեց է, բայց դե, Սալմո, Նեսա, այդ դեմքին,
որ հավանեցին էսի կոպ։ Acepta. Ուրեմն, տենց բաներ խաղում են, այդ շարիկի հետ էլ են խաղում, ուղղակի հեռախոսը ձեր հետ կդրածա, չկացածի ստամ, են կոմենտար է խաղում են, այդ դարակի ծամրացրել եմ, սսմեշն եմ կծեն ծողը, որ ամուր պակել եմ, որ խաղան, խաղում ասել է, նեսան էլ է խաղում, ելը, սալմոնա մի քիչ ձևերթափում, բայց ինքն էլ է խաղում, տենց, կարևորը խաղում են, իրանք սիրում են սենց թելից թելով խաղալ ինչ որ այս ռեզինը ասի թրջումա վերը վլենի ասը թրջել է այդ մեզ անք են ուրախանում դուր գալիս է որտես թրջումա վերը ասը Նիսան էլ է խաղում, բողջույն բոլորին, ես խանձորով պիրոգ եմ սարկել առագի մեջ, կանի որ դաս ունեմ, ու ես կանի որա ուզում եմ, ես վերջի խմորն էր մնացել, վրենց էց սրտիկ եմ արել, որ ապսոս էր, շաքարի փոշի եմ լծրել, ու հիմա նոր հանեցի, շատ հեշտ բաղադրատոմ սա, յութուբում եմ կտել, ում չգիտեմ չիշն ասացովա, չեմ միշում անունը, ու բանը, միս անգամ կամ կարող եմ լինքը թողնել, եթե ծանկանում եք կարող եք գրել, կարող եմ ուղարկել լինքը, դուք էլ սարքեք, նոր եմ հանել տաքա, ես դաս ունեմ, դասս անեմ, ու նոր կտրենք տեսնենք ինչպիսինա, դենց, կաղուցի ուզում, ախողզակս, վերջապես եսա, բետոն չի համպերում, ասմեն պետքա խնձորը հովանը, որ ուտենք, գնացի դասանելու։ Այդ դուր եց բարձացել, աղջի։ Միել։ Դու ոնց ես է տեղ բարձացել, այդ դրան վրայի ծանցը, ծանցը հանել ենք, պատրել են դեղի հարկել լրիվ, ու չգիտենք, որ սենց էլ է բարձանում, առանց ծանցի էլ է բարձանում վերև, բայց բրինկը, լետոս մոլոս, տա բրինկան դո, միել, այդ դուր ես բարձացել, միել, արիչի, Իչի միել, բեն, արի սիրուն ես, իչի, թրջում աներքև, ես կո ինչն եմ ասել, հսակ, հանց, բետոն ստեղ խծելը, Ողջույն բոլորին, մենք այսօր գնում ենք արել, ուրիշ բան ենք ուզում գնենք, բայց մեր գումար չհերիքեց, մտածեցինք թողնենք մեզ անգամ, բայց որպեսի գումար չծախսվի,
Տենց մնացող ինչ-որ մի բան գնենք։ Ու Տալո, այստեղ ունենք շատ սպասված, ցանկալի հոհարարական իր, ես էլ մտածում եմ, որ փոքր ժամանակ եւ որ մեր ծնունդին ինչ-որ կոֆեի բաժակներ էին բերում, ինչ-որ վազը էին բերում տենց մամայի համար, ինքան էինք տխրում հիմա, իմ ամենասիրելի նվերներն է։ Այնպես որ ուրախանում եմ, որ որ խոհարարական ինչ-որ մի բան եմ առնում, գիտեք, որ շատ եմ սիրում խոհարարություն ունել։ Ու եկեք ձեզ ցույց տամ, թե ինչ ենք վերցրել, վերջապես շատ սպասված, շատ ցանկալի առարկա, որ առարկաներ, որ վաղուց ուզում էի ունենալ։ Սկսենք փոքրից, դնել ենք այսպիսի մաֆիններ, կապկեք թխելու համար, սենց, ոնց են ասում, ինչ են ասում իրան, ֆորմա, և շտով կթխենք կապկեքներ, շատ եմ ուրախացել, ու իրանք զեղչված են, սենց դրա համար կարցրել եմ, ու այդ խանութի աշխատող ասում է, մարդիկ գալիս են սենց ինչ-որ իրեր են առնում, հետո երբ որ մենք սկսում ենք վճարումը անում ենք, հասկանում ենք, որ մենք այս խանութում ենք աշխատում, բայց տեղյակ չենք զեղչերի մասին, ու մարդիկ գալիս են, վերցնում են տանում, իսկ մենք այստեղ չեն կարողանում հնարավորություն ձեռներիցս գնումը, քանի որ երկուսն էլ շատ զեղչված տարբերակով էին, ու նայեցի ամեն ինչ կարգինը, տեղը տեղինը, ես մտածեցի, որ եթե Հայաստանում նման բան լիներ, օրինակ, քանի որ ես աշխատել եմ Հայաստանում խանութներից մեկում, Սիթի սուպերմարկետում եմ աշխատել, Կոմիտասի որոշ ժամանակ մի ամսաչափ երևի, հետո ինչ-ինչ հանգամանքներով դենց չեմ աշխատել երկար պատմությունը, ու ես պատկերացնում եմ, եթե մի աշխատող չգիտի իր խանութում մանավանդ այն բաժնում, որ աշխատում է զեղչերի մասին, ապրանքների մասին, այստեղ դու խանութ ես մտնում, ինչ-որ մի ուտելու վայր ես մտնում, ասում ես ինչ ամի է, ես ինչ, մենակ ասենք, պաղպաղակ, եվ որ ուզում ես առնես, ինչ համի ես պաղպաղակը, ինչ է պարունակում, ասում են, չգիտենք ճիշտ ասած բան, չենք փորձել, եթե դու Հայաստանում նման բան ասես հաճախորդին, եկեք համաձայն մեկին հետ, դեղն ու տեղը քեզ կհեռացնեն աշխատանքից, քանի որ դու պարտավոր ես իմանաս ամեն ինչ քո բաժնի մասին, քանի որ օրինակ պաղպաղակը, ես ալերգիա ունեմ սեխից, եթե ես շփոթված գնեմ սեխով պաղպաղակ, ես տեղն ու տեղը չգիտեմ, իմ հետ ինչ-որ մի բան կարա պատահի, հա, հիվանդանոց կարամ ընգնեմ, բայց այստեղ չգիտեն այդ մասին, ու կամ օրինակ ասենք այն բաժնում, որ ես աշխատել եմ, պետք է ամեն ինչ իմանայի, մնամեծ բաժնում եմ աշխատել, տնտեսական բաժնում, պետք է ամեն ինչ իմանայի, մի շաբաթվա ընթացքում բոլոր ամեն ապրանքներ իրանց գներով, իրանց տեղով, իրանց չգիտեմ, ամեն ինչով պետք է իմանայի, ու ես հիմա պատկերացնում եմ, եթե այս վաճառողները, աշխատողները Հայաստանում լինեին, ես տեղյակ չէի, որ մեր բաժնում նման ակցիա կա, օքեյ, սա Մեքսիկանո, չգիտեմ, ես այդ ձև եմ աշխատել, հիմա գուցե Հայաստանում ինչ-որ մի բան փոխվել, դա գրեք ներքևում, եթե սպասարկման ոլորտում եք աշխատում, գրեք արդյոք փոխվել է, թե նույնն է մնացել։ Հիմա եկեք այս մեկը բացենք, ուրեմն որ չտեսա, էսի ճիշտ ասած մտածում ենք ավելի բարձր գին ունի, հետո այդ գինը ասեց, որ չէ ժանա, տենց ամբողջ իր գինը դա է, ու ես էլ վերցրեցի, բետոյն համոզեցի, որսաց գրևես է, որսաց նա պաստակի աշկերով նայում ես բետոյն է, ու ինքը համոզում է,
Չնայած էս ի վերցրել ենք, էս մեկի դեպքում էր, որ ասում Ես ես նայում դենքի, ես որ լավ դետել վերցրել Ես ու մի շատ Աղթից օգտվենք, վերցնենք Հիմա էստեղ կան 5 կտոր Նայք չգիտեմ երևում, հա երևում, հա երևի Սենց փոքր են իրանք ավել չապսերով, ես ավելի մեծ էի պատկերացնում, բայց ոչինչ, մեր բառարանն էլ այլ է փոքր շատ մեծ չի, բայց հերիքա երկու հոգու համար հերիքա։ Ես շատ վաղուց ուզում եմ լազանյա պատրաստեմ, ու քանի որ սենց ինչ-որ ապակյա տարա չունեմ, կամ ինչ-որ դեսերտներ եմ ուզում պատրաստեմ, սառնարանում դնեմ, ու նման հարմար բան չունեմ, դրա համար Այդ ինչ էի ուզում իշվող, իշվող մի բաներ էի ուզում պատրաստել, բայց այս տիպի մի բանը պետք։ Հիմա, եկեք սկսենք սրանից, նայք ինչ լովնը, սենց իշվող խմորեղեններ թխելու կամ չգիտեմ։ Այստեղ տրվածա, որ որտեղ կարաս օգտագործես, նայք, այստեղ կա այս մեծ գազի մեջ, հա, այստեղ սառնարան կարող եք դնել, սառցախցիկ կարող եք դնել, այստեղ կարող ենք բանով ամանների լվանալու մեքենայի ոնց էր անունը լվանալ, ու այստեղ կարող ենք միկրոալիքային վառարանում դնել, հա, կամ էլեկտրականյակ նույն բանն են ուստեղ, հա, Նու, էլեկտրական վառարան ու գազի վառարանը նույն բանն են իրանք իստոմա։ Այստեղ շնգնես։ Բաժակ, չապի, բաժակա, չապեր ունեին, դրեն։ Եվ այստեղ ունենք երեկ չապսի սենց ապակյա տարաներ։ Սա մեկ։ Սա միջին չապը, իստեղումա նորմալ չապը մեր համար, կոնգրետ իշվոր կոնգրոտ լազանյայի համար, սա արդեն այկ ավելի մեծ նա, ստեղը կսարք եմ լազանյա, մենում է պաստանարն է լազանյայի, շոտ եմ ուրախաց է ժողով որդ, ենքան ուրախ եմ, որ վաղուց է ուզում, սենց ապակյա տարաներ գնեմ, ու սենց արդեն իսկ պատրեթավորած ավելի է ժանը լինում, կան ստեղ ուրինակ ասենք հատիկով որ գնում ես, որ հատիկով գնում ես մի հատնա 300 պեսո, այս ամբողջը արժելա 340 պեսո, թե ինչ կան, ու պատկերացրեք ես ամբողջը մի հատի գիննա այդ կան, ուղակի երևի որ վերջինն էր մնացել, իբան ես խանութում շուշուտ կոպել խանութնա, շուշուտ էժանաս մեսալ էր վերջինը մնացել, այս մեկնել էր վերջինը մնացել, դրե համար ինչ տվումա էժանացել էին, այստեղ։ Եպես որ շուտով պանդերը լինելու, այսել զիգիլի տոպրակ։ Ոյ շոտով եմ ժողովորդը։ Շոտ վաղուց էի ուզում արնեի, ես ամեն ինչ ունենայի, անգամ էստեղ նախորով սենց պաներ եմ առել, որ կապկեիք թխեմ, սենց կապկեիք եմ թխելու տարբեր։ Ոկեի, կամաց սիլորանումա իմ խոհարերական ինչ-որ պաներ է, ուզում եմ էսի մեզ թավաները ինչ-որ չապով թխեմ, արդեն իրանք կամ չգիտեմ, տեսնենք, իրանց սենց լավ մաքրելա պետք, ուժեղ հեղուկա պետք, որ հետ հեղուկով մաքրվի, տեսնենք, ու նոր թավաներ եմ ուզում արնեմ, նոր կացաներ,
ամանչաման ունեմ, ամանչաման չեմ ուզում, այնտեղ կա լան մի քանի փոքր փոքր բաներ, բայց քան որ սրանք ախտել ունեմ, այլ ինչ, դաց մի քանի էլեկտրական բաներ, քիչ-քիչ կարնեմ, առաջ աստված, այդ ձեր ժողովուրդ, ես ամենչ կլվանամ հեսը, ով կօգտագործեմ, բետոն ասում էր, դե որ մեր ուզած բանը տենց հա մեկ էլ ավրերայինք գնացել, մի հատ գրանոլա եմ վերցրել, փորձել էր, ավրերայից գնելու բան չունենք, ունենք, ամեն ինչ ունենք, գնալու ենք շուկա վաղը, ուրեմն, տղամարդիկ տենց բանը, չէ, ասում եմ, դե որ չի բավականացնում գումարը, արի պահենք գումարը, ասի ոչ, այդ գումար ծախսվելու է, չի պահվում, ժողովուրդ պահակալի, որ գումար չունես, ստիպած մեզ դելավ դեկինան վերցնեմ վրայից, ու տենց վերցնելով պրծնում այդ գումարը, ասի ավել լավ, արի շոր մի մնացող բան առնենք, քանց թե, ու տենց ոնց որ համոզում ես, չէ, տղամարդուն համոզում ես, ինչ որ մի բան առնել, ու մի բան հիշեցի, որ սենց տղամարդիկ, չգիտեմ, սենց ոնց որ այդքան էլ շուտ չեն կողմնորոշվում, իսկ կանայք սենց ճկուն են էլի մտածելու մեջ, սենց այսա մի բան պատմեմ, դուք պատկերացրեք, ուրեմն եվ որ փոքր էինք, պապաս կահույքագործա, եվ որ փոքր էինք, պապաս մի հատ բանը, իր առաջի սարքած անկողինը, մեծ տվող սպալնի անկողին էր սարքե, շատ սիրուն էր, ու մամայնքս այն սովետի թվի բանը, անկողինների վրա այդ կրավատներ, որ կա երկու հայս ենց իշվոր, ոնց են ասում, այդ փոքր կրավատները իրեր կպած, իրա մամայի օժիտներ, դրանց վրա են քնում, նորմալ անկողին չունեին, տենց, ու մաման, որ էդի տեսավ պապաս սարքելա, առաջի տենց մեծ անկողինը, տենց տվող սպալն էլ, հա տվող մեկեք նորմալ բարերը խոզա, ուրեմն պապայս ասեց, արի մենք օգտագործենք, քո առաջի սարքած բաննա, ուղղակի պապաս սարքել էր վաճառելու համար, արի մեզ տանենք, մեզանից լավով օգտագործելու, ու մեկ էլ բանը, պապաս թե բա չէ, հավես չկա, ես այդքանը մեր տունը գյուղում երկու հարկանի է, տենց աշճանները մեր տան ներսից է, ու բանը, տենց աշճանները դուրս է գալի հենց հյուրասենյակ, այն ժամանակ է տենց չէր, հետո է փոխվել, այն ժամանակ տենց միջանցք էր բան, հիմա տես ձևա փոխվել եմ խոսքը, մամաս հիմա բանը, համոզումը պապասել տենց այդքան հավես չունի բարձացնելու, տենց մտքով տենց կասկացի տակա դրել, տամ ինչ արժի մենք օգտագործենք, թե վաճառենք, բան, ուրեմն ես պապաս դուրս է գալի, գնա ինչ-որ գործերով, ու միջև գալիսը տենում է ես մամաս մեր հարևանու հետ այդ անկողինը բարձացրել են երկրորդ հարկ, եւ որ կինը որոշումը մի բան անի, էլ չի նայում տղամարդ անելու, աջի անելու, ինչ գործ ուզումա լինի, մամաս միշտ այդ ձևա, միջև հիմալ այդ ձևա, ու մամաս ամեն ինչ անում է, բաղափորում, պայտակոտորում, չգիտեմ ընտեղ, ամեն ինչ կարա անի, բացի մեքենա սարքելուց, տենց, որ մեր հայ կանայք է ձևին են ժողովուրդը, որ իրանց մնա ամեն ինչ էլ սարքում են, ամեն ինչ էլ կարմեն անեն, ու բանը, պապաս որ չեր ուզում էդ բարձացներ վերև, մտացում էր վաճառենք բան, եկով տեսա, որ արդեն իրանց սենյակում ա մաման արդեն ձևափոխել է, երկու անկողինները հանել է, տարավորիշ սենյակներ ա դրել, սիրուն սենց անկողինը վերմակը բանը տենց հրել է, ու դե պապաս արդեն էլ ճարչուներ է, ստիպած հարմարվեց այդ մտքի հետ, որ արդեն, բայց հետաքրքիր է, որ իրա սարքած առաջի անկողինը, հա տենց կրավատը, ճիշտ եմ ասում, չէ անկողին, մեր իրանք են օգտագործել, փառք Աստծո պապայիս համար,
ու միջև հիմա պապաս աշխատում է, ճիշտ է մի քիչ առողջական խնդիրներ ունի, կամաց կամաց է սարքում, բայց դե աշխատում է, փառք Աստծո։ Ինձ միշտ ասում են պապայիդ մասին չես խոսում, պապաս իմ մտերիմ ընկերն է, միշտ եղել, ես պապայիս միջոցով եմ ռուսերեն սովորել, պապաս միջոցով եմ ինչ-որ հետաքրքիր բաներ իմացել, տենց իմ զրության ընկերն է եղել միշտ պապաս ու միջև հիմա էլ կա, չնայած հիմա երբոր զանգում եմ, տենց բարև, ոնց ես, ինչ կա, չկա, բան, ասում եմ իմ թեման պրծավ, հեսա մամատ կգա, իր հետ կխոսես, բայց դե, մեկ ամ, չգիտեմ, պապայիս հետ ավելի մոտ եմ եղել, փոքր ժամանակ ավելի շատ, քան հիմա, դե, չգիտեմ, հիմա աշխատում ա, եվ այլն, տենց, պապայիս կահույքագործ ա, եթե ուզենակ ինչ-որ բան, նաև ինքը սովորել ա, բան, սվարկա, սվարկայի, տենց, ամեն ինչ անում, հիմա ինչ-որ աշխատում ա, մեր գյուղում տենց տարբեր տենց բաներ են սարքում, այդ տուրիստական, այդ հացատուն, բան, չգիտեմ տենց, ու քանի որ բոլորը ճանաչում են, պապայիս կանչում են, որ կտուրա կապում, այդ սարքում, տենց այդ, մի խոսքով, ամեն ինչ անում ա պապաս։ Այդպես որ, եւ որ կնոջ մտքով մի բան անցակենում, ամեն ինչ էլ կարող ա անել, այսօր իմ համոզելներ տենց եղավ պետոին, ես գիտեմ, որ այդ փողը մնար ծախսվելու էր, հաստատ, այսքանը, դուք էլ կիսվեք ձեր փորձով որև է, չգիտեմ, եթե ունեք հետաքրքիր պատմություններ, պատմեք, հետաքրքիր կլինի կարդալ ինձ և ինձ թվում բոլորին, մամաս էլ է մեկ-մեկ կարդում տես բաները, կոմենտները կարդում է մամաս, ու ուրախանում է, որ լավ-լավ բաներ եք գրում, ու չգիտեմ, էյ, իմ թևի հետ է ուզում խաղա, ու մի բան էլ է ուզում ասեի, հա, բետոն էլ ուտելիք ա վերել, որ հարկ ա վերել, արդեն պատրաստի, ես էլ տորտիլյա, պանիր, թել պանիր, ալյուրի տորտիլյա, ես էլ եգիպտացորենի տորտիլյա, տենց, մի խոսքով ժողովուրդը կիսվեք իմ հետ ձեր հետաքրքիր պատմությունների մասին, շատ ուրախ կլինեմ կարդալ, ակտիվ եղեք, են մարդիկ, ովքեր դեռ բաժանորդագրված չեն ալիքին, բաժանորդագրվեք, հաճելի կլինի ինձ, տենց, այսքանը ես սրանց դուրս հանեմ, այստեղից, որ մենք հաց ու անցնենք առաջ, գնացինք։